Թերթը իմ լայֆը գրում եմ, մեկնել արտերկիր կյանքս փրկելու, թե մնել բալիկներիս կողքին նրանց բնականոն կյանքը չխաթարելու համար, Անի Քոչարը կյանքի բարդ փուլում է։ Կյանքի ներկա բարդ փուլի առողջական լուրջ խնդիրների, սրտի ռիսկային վիրահատության, ընտանեկան բարդ շրջանի իր հեղինակած մոտիվացիոն գրքերի ու բալիկների միայնակ խնամելու, բայց չհանձնվելու մասին Թերթայեմ լայֆը զրուցել է լրագրող հրապարակախոս մոտիվատոր Անի Քոչարի հետ։ Հաշվի առնելով, որ երիտասարդ եմ և երկու բալիկ ունեմ, այստեղ մեծ ռիսկի չեն ուզում գնալ։ Իմ կյանքում հիմա շատ բարդ փուլ է տարբեր փորձություններով, անգամ դժվարանում եմ ասել 2018-ին ինձ բաժին հասած փորձություններն են ավելի դաժան, թե ներկայիս, չեմ էլ համարձակվում համեմատել։ Երբեմն կյանքը մեզ տհաճ փորձություններ է մատուցում, հատկապես այն ժամանակ, երբ մտածում ենք, որ ամեն մռայլ ու վտանգավոր բան անցյալում է։ Բայց կյանքը գալիս է ապացուցելու, որ քանի ապրում ու շնչում ենք, փորձությունները չեն դադարելու հետապնդելու մեզ։ Մեկի կյանքում դրանք մանր են, մյուսի կյանքում ավելի մեծ, ամեն մեկն իր խաչն է տանում։ Ես էլ ինձ բաժին հասած խաչն եմ փորձում տանել, որքան էլ դա դժվար է։ Կան փակագծեր, որոնք չեմ ուզում այս պահին բացել, ընդամենն ասեմ, որ դրանք իմ կյանքում շատ խտացված ներկապնակով են, և ընտանեկան խնդիրներ, ավակ որդուս հետ կապված և դատական պրոցեսներ և առողջական լուրջ խնդիրներ։ Դա 1-2 ամսվա խնդիր չէ, դա տարիների բուժում է պահանջում, գուցե ցմա, ամեն դեպքում բժիշկները լավագույնը չէ, որ կանխատեսում են։ Ես այժմ ունեմ ոչ թե օնկոլոգիական խնդիր, ինչպես շատերի մոտ տպավորություն է, ես ունեմ սրտի լուրջ խնդիր, դա մեկը չէ, այլ մի քանիսն են, սիրտն ինքնուրույն չի աշխատում, սրտամկանը թուլացած է, դեղորայքով պետք է օգնել, որպեսզի այն դիմակայի։ Եվ նույն ժամանակ կան այլ խնդիրներ, աորտայի անևրիզմա, փականային և այլ խնդիրներ։ Անհրաժեշտություն կա նաև վիրահատական միջամտության, սակայն չի արվում, քանի որ դրա համար պետք է առողջ սիրտ, որպեսզի դիմակայի հետ վիրահատական ծանր շրջանին։ Պետք է նախ սիրտը առողջացնել, որ սկսի ինքնուրույն աշխատել, որից հետո նոր գնալ այդ ռիսկին ու վիրահատել։ Այս պահին բժիշկները չեն ուզում ռիսկի գնալ, 4 բժշկի հետ եմ խորհրդակցել վերջին խորհրդատվության ժամանակ, բժիշկն ինձ խորհուրդ տվեց փորձել այդ խնդրին լուծում գտնել արտերկրում։ Հաշվի առնելով, որ երիտասարդ եմ և երկու բալիկ ունեմ, այստեղ շատ մեծ ռիսկի չեն ուզում գնալ, ինչ կլինի հետո չգիտեմ, որովհետև կյանքումս փակ ուղային փուլ է, մեկնել արտերկիր կյանքս փրկելու, թե մնալ բալիկներիս կողքին նրանց բնականոն կյանքը չխաթարելու համար։ Բարդ որոշում է, երբ Աստված մի դուրը փակում է, մյուսը բացում է, ես սպասում եմ բացվելիք դռանը։ Քանի դեռ ապրում ես, երբեք չպետք է զենքերդ վայր դնես։ Որպես հեղինակ շարունակում եմ իմ գործունեությունը, առաջին հանձնվել չկա մոտիվացիոն գրքիս հաջորդեց երկրորդը, կյանքը երկրորդ փորձից գիրքը, որը նախորդի դրամաբանական շարունակությունն է։ Փորձություններով ու ստրեսով լի շրջանը մենակ փորձում եմ հաղթահարել, այս ողջ ընթացքում նաև ինձ նվիրել եմ բալիկներիս։ Ես կարողանում եմ համատեղել նաև իմ մասնագիտական գործունեությունը, սոցցանցերի իմեջերով եմ զբաղվում, որն ինձ օգնում է ֆինանսական հարցերը հոգալուն, ավաղ Հայաստանում գրչի մարդիկ միայն դրանով ապրել չեն կարողանում։ Բալիկներիս խնամքը չեմ վստահում որևէ օտար մարդու, քանի որ ընտանիքիս անդամներն արտերկրում են ապրում, բոլորովին մենակ եմ խնամում նրանց։ Այս պահին ավելի շատ խնամք պահանջում է փոքրիկ բալիկս Մարիան, նա շուտով կդառնա 9 ամսական։ Ինձ շատ դժվար է տրվում այս շրջանը, քանի որ առողջական խնդիրներից ելնելով ըստ բժիշկների ցուցման ինձ հակացուցված է ֆիզիկական ծանրաբեռնվածությունը, սթրեսը, լարվելը, բայց իմ կյանքում այդ ամենի պակասը չկա։ Փորձություններով ու ստրեսով լի շրջանը մենակ փորձում եմ հաղթահարել և ոտքերի վրա ամուր կանգնած մնալ, ուզում եմ, որ բալիկները ստեսնեն տոկուն ուժեղ մայրիկ, այլ ոչ թե թույլ և հանձնված։ Հանձնվելն ինձ համար չէ, ես դեռ Մարիային դպրոց ու համալսարան եմ ուղեկցելու, նրանց հարսանիքներին պարելու եմ, սա երազանք է ինձ համար ու շատ մեծ հավատով գնում եմ դեպի այդ երազանքը։ Անի Քոչարը մոտիվացիոն ելույթներով հանդես է գալիս նաև տարբեր մարզերում։ Մարտի 21-ին, երբ հոսպիտալացվեցի, այդ օրը պետք է Վանաձորում մեկնարկեր մարզային շնորհանդեսների շարքը, բայց չկարողացա ներկայանալ ընթերցողներին, ինչի համար մեկ անգամ ևս հայցում եմ նրանց ներողամտությունը։
Օրերս հանդիպում ունեցա աշտարակում, հաջորդը պլանավորում եմ Գյումրիում։ Արդեն կշարունակվեն իմ մոտիվացիոն հանդիպումներն ընթերցողների հետ։ Վերջին 3 տարում ես եղել եմ Հայաստանի բոլոր մարզերում, տարբեր քաղաքներում եւ շրջաներում, հանդես եմ եկել մոտիվացիոն ելույթներով, բարեգործական հիմունքներով, այս ամենը լինելու է շարունակական։ Որպես կանոն այս հանդիպումները կազմակերպում են բարեգործական կազմակերպությունները, մարզային կամ քաղաքային իշխանությունները, ինչպես նաև գրադարանները։ Ես ինքս չեմ նախաձեռնում, բայց երբ հրավեր լինում է, մեծ սիրով ընդունում եմ։ Քանի դեռ ապրում եմ, շարունակելու եմ գրել, արդեն մտքում գրում եմ երրորդ գիրքը։ Այն նույնպես լինելու է իրական պատմության տրամաբանական շարունակությունը, թեև ես այն բոլորովին այլ կերպ էի պատկերացնում, հատկապես դստրիկիս ծնունդից հետո, բայց կյանքն այլ բաներ նախապատրաստել։ Ես խոնարհությամբ ու համբերությամբ սպասում եմ այս փորձությունները, հաղթանակով պսակելու ողջ երջանկությանը, որպեսզի այդ ամենը փոխանցեմ իմ ընթերցողներին և հերթական անգամ նրանց գոտե պնդեմ։ Ուշ տամ և հավատացնեմ, որ քանի դեռ ապրում ես, երբեք չպետք է զենքերդ վայր դնես։ Կյանքի որևէ պարագայում հանձնվել չկա և 20-րդ անգամից էլ հնարավոր է կյանքը հաջողել, եթե ունես ցանկություն, կամք և հավատք։